da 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 di ni do da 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 di do ni do da ra da di ni ni do do ti ti do do da da do di do do di do da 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 di ni do da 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 di do ni do da ra da di ni do do ti ti do do da da do di do do di do da. Ընդամենը երկու ժամանակ ունեմ, առաջան, եթե փողը չհասցրեցի, չգիտեմ։ Լավ, եղավ առաջան։ Դե դուք նշեք, ուրախացեք։ Հա, խնդիր չկա։ Շնորհակալ եմ։ Ասում եմ էլի, ասում եմ, այդպես էլ ալի, ինչ է։ Գիտեմ, գիտեմ, տրնձյանս օրնա, նորմալ է, նորմալ է, առաջան, նորմալ է։ Դուք նշեք, ուրախացեք, ես վաղը ձեզ կմիանամ, լավ, խոստանում եմ, դերա, լավ առաջան, կզանգեմ։ Shh.
Что? Галька Ульчан? Что ты сказал? Пойду спать, Мисич. Այն ժամանակ, հայը
Гуце второго на тире и волч хаястани. Войц, камень в гимада чунек, уремон унек айн и чунек. Ев, имайц мактериц, инхист амбост аренасет барекама, махитарбац, инац байдену асцо аркадичу. Айман, դուրս ի՞նչ կարա կարածված էր իշտակես։ Դիմի դու եկել ես իմ հետ ես, թե եկել ես քո տեխնատությունը դու։ Հիմա ասենք ես։ Որպես ես դու աստուն կհանդիպես։ Հա, բայց պետք է մի քիչ սպասեմ։ Նախ քո մարմինը տեղափոխեն հիվանդանոց, եւ մեր բժիշկների կոնսիլիումը մտ հաստատի որ դու մահացես, այդ այն ժամանակ մենք միասին կզնանք։ Ստոպ։ Ուրեմն ես դեր չեմ մահացել, հա՞, չհասկացա։ Բացատրեմ։ Գիտես, հիմա հայ բժիշկները շատ են առաջին դիմում։ Նրանք կարող են ինձ այս աշխարհից մարդկանց հետ վերադասնել այն աշխարհը, առաջ են որպես ուղարկում են անթիվ եւ անհամար։ Հիմա առաջին դիմում։ Եթե ես եւ փակածու արելեցեմ տեխնոլոգիաների շատ ճունեն, թե չեմ գործերին հասկաց խփած։ Մի րոպե, հրեշտակ, հա, ինչ այդով քեզ ինչպես դիմեմ, դու Գաբրիել հրեշտակներ։ Ինչու, ինչու հենց մի անգամից գապրի է, մեզ մոտ օֆիսում միլիոնավոր հրեշտակ է։ Ունենա դու չէ գապրիելի արդուրը գիտես։ Հե, որ ասեմ, ես մյուսներին էլ գիտեմ կհավատաս։ Ինչ է, որական հազարավոր մարդ եմ դեմ, կողարձկով ինչ է, բոլոր հետ եմ ես գապրիել, նա գրիչ։ Չէ, լավ, հազար ներողություն, քո անուն ինչ է։ Ռաշիդ։ Ռոշի, այ քերը։ Ամեն ինչ դա կա, նա ռոշի։ Ռոշի, ո՜վա, ասում ես էլի, հայի բախ, ես ու մեն ուղարկել եմ հետերից։ Այ ռոշի ջան, հնարսի, կարող է դու պիտի Տաշկենտ գնաս, հավատքով ասա։ Կարո՞ղ է դու ուզգեք հրեշտատ ես, չէ՞։ Մենք չենք սխալվում, սա մեկ։ Հա։ Երկրորդները հրեշտակները ազգություն չունեն, կլասային։ Եվ ամենակարևորը, դու ինչ որ համարանքով ես խոսում ուզգեքների մասին։ Դու լսել ես այ բիտի կամ այ գյուրի մասին։ Դու պատկերացում ունես, թե ով էր Ալիշեր Նավուհին։ Ահա։ Եվ ես կարող եմ այսպես ուզբեկների հազարավոր անուններ կա, որոնց եղում անգամ չէ։ Ես ի՞նչ կոպիտ հրեշտակ։ Ես կոպիտ չեմ, բազատեր դու չես ու ճշմարտ։ Լավ, Ռաշիդ ջան, հիմա ասա տեսնեմ։ Բա միթե հնարավոր չէ, որ աստված իմ դոկտերես պարտքերիցս ազատեին։ Դրաֆտում փող չկա։ Վայ, գրիզիսա, հիմա դու ես ստացելու, հա՞։ Փողը մարդիկ են ստեղծել։ Ահա։ Եվ աստված քեզ չէր կարող փող ուղարկել, իսկ դու այս փողը էիր ուզում։ Ճիշտ է, ես փորձեցի միջև այստեղ գալը ընդդեղել քո բարեկամների, ծանոթների, բայց ինչ պարզվեց, որ ովքեր որ փող ունեին, փողը չունեին, ովքեր որ փող ունեին, փող չունեին։ Բայց հիմա ես եմ եղա, բա։ Դու ես փոշ դատավոր եմ, ոչ էլ դատախազ, որ որոշեմ, թե ով էր մեղավոր, ասում եմ ինչ որ կա։ Մամջան, մամջան, ովին իշնավան նրու, դավոտ արը, չու մախենաս, մամջան։ Նա, գրիքոր, շատ իմ ուտում։ Նա, մեր ուծ արը, իմա ուտես ամի չան նրու։ Նա կեզ ոչ տես տոր ոչ եմ ես ու։ Ես ավելի վատ տեսարաններ։ Եվ դու գիտես, հատոր մահանում է։
ինքն է նրան, որ աստված ձեզ արմար ես։ Ա, եկ քո ձենը տապտերից ա գալիս, դրա համար ես ասում։ Հառավոր չի, որ դու իմ դերասուրդին չխամես։
ես մի խանութում էի աշխատում, բոլոր աշխատողները մենակ ինձ դուրսն են գնում, ասում են, մենք սենց հավո, կոֆե հետը չեն խմել, Ռաշիդ ջան, իրկու բաժակ դերեն խմեն, դու տեսնեիք, հա որ հիմա դուրը բացվի ու մեկ օնապտի, ինձ համար գոց կբացվի, ինչի, մեր սրտից կմեռնի, անպարտ ստարա կմեռնի, այ ցավը տանեմ, ով որ պետք է ինֆարկտ ստարա, մեռնել արդեն մեռնել Մարդը մերըլ է, ինչ էտ տանջում, ձեզ, մեզ։ Ռաշիդ, հա, սուրջը քաղցր ես խմում, թե դարը։ Քաղցր, երևի, այդ սուրջ խմել եմ, որ իմանամ, քաղցր ես խմում, թե դարը։ Այդ բոտ, այդ սարգանալի տղայա, այդ ոնց ինձ համոզեց, Այդպես կարող ասան համոզել, որ այդ կան փող պարտ տվեցի ստարը։ Աստելով տվայան։ Ասիտ կյանքում ոչ մի բանի չէ հասա։ Կարող աստված իրով երեսա թեքել սրանից։ Կե, ադե չիշտ էր ասում են երկիրը երկիր չէ։ Հաշիտ։ Ես մեն բանակերվոցը բրել, տես, Ասում ես էլի, գոնե ամուսնացած լինեի, երեխաներ ունենայի, է ամուսնանայի, այն շուկալևր ես կանշուտ ես գոնը։ Երբ ուղարկում են, են ժամանակ են գալիս են։ Դետը է գարը տարաշ միան զանգի, կարողա հասկնում են, սաղմ են։ Եկնացում գոնե ունեի։ Եկնացում ինչ կան ուզես, բայց ընտրյալ չկա։ Նա եթե մեկը լիներ, կընտրեին և կամուսնանային կնամով։ Ռաշիդ, Ռաշիդ ջան, հրա արում երկուսինը կանել ես միստա, հրա տեսնում դու որ մենք ինք ընտրել։ Եթե դու հավատայիր աստո զորությանը, ուծեր միտիչ ուշ կայի քո ետեզից։ Էլի ուշ չի, ինչ ես ես կանշում տեկրի։ Բոմ, ծենքեր ես հենց էլ գրաց հավատանը, հետ դարձի ճանապանել իմ գնար Ռաշիդ ջան։ Ես տեսնում եք մեր կուսով մի Ես ինչ ավոր, ես են չետես մեկին կպցրել էի, ինչար կլավ, վայ Ռաշիդ ջան, ինքս ենց մի հանք կլակի կտոր, ոտք ես նկարագրել, որ դու պատկերացնես, այս կան, չէ, ինչ է, այս կան, վեց երորդ համարի կպցրելով, սև նեղ շրջած գեստով, մի հանք կլակի կտոր, մուխ մրրեմ ճանություն, ես եմ գիտես, դրիս ենց մաչով ինչատում ես, մի հատ պարել ենք պարում, պարել ենք պարում, դե, ամբոշ կլապը տրվել են մեր վրա, այը, Ինձ կհոքրես, կբերզազես աշխարից, ահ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 
Raşim, tu ne şanaltı ile gidin?
Արա ռասի ջան, արա քո դու Արթուր Մեշյան ես լսում։ Քո հետ ի՞նչ ա կատարվում։ Ոչ, ինչ չեմ կատարվում, շատ ա գոռում, մեր ճշմարտություն կա միջը։ Ահ! Ասա ում հետ ինչի մասին ես խոսում, արա։ Արաշի ջան, ախը դու ի՞նչ ես հասկանում հետ ու փափուկ կրծքերից։ Հասկանում եմ, հասկանում եմ, որ այդ մեծ փափուկ կրծքերը, կերանուղերը, կերանպողերը, կերանկյանքը, հիմա դու մեռած ես, իսկ այդ մեծ փափուկ կրծքերը որտեղ է, դու ինչի տակ։ Դի, ոչինչ, ոչինչ, այդ էրիսը դարձնողները շատ կունեն։ Լավ ես ասում։ Հետևիցս լացնողները շատ կնեն։ Այ։ Ո՞նց կնի առանց լացելու, առանց լացելու։ Եթե կմեռնեմ շիմիս վրա, կղերքը հերթորին զայցի կգա, ասացեք նրանց, որ չմորանան, Հոմիրա վարպեն ուշ երեկոյան, աղջիկները թողացում չտապեն, հորիզոնական դիրքով ել տեսնեն, չէ որ դիրքը այս հայտնի է նրան, նրանց ուշերում ես կապրեմ բարկոց։ Ռուբեն Ախտերձյան, իսկ շնորհակալությունը ըստ Գրիգոր Մինասյանի։ Հա! Երթուղ մեծանամ, կրծքերը գնա, ամուղերս ու հողերս էրա, երթուղ երկար է ոտքերը նրա, ում ես շորեցի, բայց չդիրացա, երթուղ որ պայքի քաղաքը, լավ պիր, շատ պետք է ասա, բրբերի գիտերը, պիր, ոչ հարգան, ոչ պատի, լստի տեղը, արի փորձենք ուրիշ բան ասել, այրնակ, այրնակ եթե դու հանկարծան բախ չլինեիր, ինչով էրիս բաղլում կյանքում։ Դե, ուզում էի ֆիլմեր նկարեի, հիմա շատ քիչ են հայկական լավ ֆիլմեր նկարահանում, ես էլ մասնագիտությամբ կինո ռեժիսորը մտածում էի։ Պարզ է, ուրեմն Հայաստան դեռ երկար ժամանակ լավ ֆիլմեր չի տեսնում, հանզի այսօր կյանքից մոլորակ հեռացավ հայ կինոյի մեծ չկայացած վարպետ, ռեժիսոր, դերասան, պահանդավոր Գրիգոր Մինասյան։ Ձեր ես դառնում, հա՞։ Չէ, կատակում եմ, ուզում եմ տրամադրություն բացել։ Ինչ ասում, բայ։ Երի դու դրախտի Կամեդի կլաբից ես, հա՞։ Երանիկիչ Եվգենի Պետրոսյանն է, Կավեին է, որոնի կատակներ առաջ։ Ասում էր, այնակ մամատ բանարելի սա։ Ես էրի ասում եմ, մինակ մամաս բանարելի, բայց սա իմ մեզ տիսկշվածում ընկերի հինա, էրի։ Ալո, հա, անջան, ես շատ գիտեմ, Գրիգորին ստանն է, որ իմանաս ինչ տարատա։ Գրիգորին ինֆարկտ է։ Գրիգորին ինֆարկտ է։ Գրիգորին ինֆարկտ է։ Գրիգորին ինֆարկտ է։ Պատկերացնում ես, հենց ծննդյանով։ Մեր զանգեցի, մայրը վերջեց, հազիվ էր խոսում։ Միայն կարողացավ ասել ինչ է պատահել և որ իրենք որտեղ են։ Ես պահի, հանդարձին շիշտ է։ Անջան, մի քանի օր առաջ, ես Գրիգորի հետ մեր նկարներ էի գցել էր կոմպիներ։ Մնացեցի, որ սա մեռնի, այս նկարները մնան կոմպի մեջ, հաստատ մի օր մեկը կտեսնի։
Այդ պահին արա տաքսի վերցրեցի ու այդպես այստեղ ասել կգնամ հիվանդանոց։ Բանալի։ Բանալի։ Իրենց դարակից եմ վերցրել։ Հա, բանալի տողանալու սովորություն ես չեմ կարմի էր։ Դե գիտես, չեմ սիրում, հատ, բերներ։ Լավ, շերվեր, շերվեր, պետք ամպրում գտնեմ, գտնեմ, մի ռոպե կարծես գտա, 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 ապսոս։ Ապսոս, բայց պետք է դիլի տանել։ Հետ այդպես եմ ուրիշ տեղել գծած չլինի։ Յա, անջա, ես դուք Ձեր մեջ սեր չի եղեն, իսկ եմ կհամարդու է կրոտ միջև սեր չկա,
մնում է միայն առասկացողություն, շահ եւ ապելություն։ Սարը իշխանը ջրես, եթե առաջ տեսած պատուղը միևնույն է թթու է մնալու։ Պատուղը արևից է քաղցրանում, իսկ ձեր սարը եթե չի դերվել, ժամանակ է զվատել զուտտեղ, իսկ հիմա հանդեսելով այդ թթու ու դառը պատուղները, դու ամենիչում մեղադրում ես ես խեղճ աղջկան, այս պասատ համակրություն է, բայց ես եմ մեղավոր չեմ ասում, բայց ես եմ մեղավոր, դու հիշում ես, որ ասում եք, մեր աղջիկ եմ կապցրել է, տղան են ոչ պրպրում է ես, որ ես եք իկ աղջիկ եմ պրպրում կողր են է, չէ, եթե արետ չտար, սարը մի չէ տնգել այդ տղա, հիմա ես ապոր վերցրու Հասացրում եմ խմիկ, որ անուղ էր դտխի։ Կոգնի ապորը ոչ, բայց այն պաստը, որ դու խտում ես խող դտխին, հաստատ կոգնի։ Ռաշիդ ջան, ես համաձայն եմ, որ ես սխալ կյանք եմ ապրում։ Ու հիմա պատրաստ եմ դու ոչ է ես ապորը, ես ես ստեղ վերցրու խմբեմ գլխիս։ Այդ համար ասում եմ, խնդրում եմ Ռաշիդ ջան, թող հետ գնամ, որ կարելամ սխալները սուղ եմ այմա։ Գրիգոր ջան, օրական հազարավոր մարդ է մահանում, եւ նրանք 99% դժգոհ են իրենց ապրած կյանքի, դու պատկերացրու ես ինչ կլինի, որ նրանք հանկարծ հետ վերադառնան։ Հա, բայց ես ոչ չեմ մահացել։ Կարող է ես եմ մահացել այդ տղա։ Այո՞ր է դու մահանալ ես գայքո հետից, որ մարա իշտա։ Աստո, սա է համար։ Ռաշիդ ջան, Ռաշիդ, Միքա, Կլավիա, Միքա, Ադելապոլոս, Վերնասի, Պատես, Ռոֆե, Հրգրացում, Կնեհա, Հրգրացում, Հրգրացում, Նայ Ռաշիդ, Ես, Վո, Ռաշիդ ջան, Ես ասեմ, Ես մտածում եմ, որ եթե մենք սենց նստենք, քրքրքի կամ հաստատ մի բան կգտնենք, ինձ ես վիճակի ցանելու համար Ռաշիդ ջան, որտեղ ասում են մի գլուխը լավա, երկու գլուխ արելու։ Ես մոտ դրախտում ուրիշ բան եմ ասում, ասում եմ մի գլուխը լավա, երկուսը մի տեսակ չնայեմ։ Հե դե լավ, ուտի այն խրգես, լուր բան եմ ասում նորի կատակեսյան, Ռաշիդ ջան, ցավս կանան, նորի լսի, դու ոնք ուզում ալինի, կիմանա սելմերը Վանոց Սիրադեգյանի տեղ։ Դու ինձ ասում ես Վանորի տեղ։ Ես Վանը գրում եմ հատուկ ծառայությունների մոտ։ Բարի ձեզ, ես եկել եմ $5,000 դիմաց ձեզ ասելու Վանոց Սիրադեգյանի տեղ։ Ո՞նց հաշվում ես։ Ինչի՞ 5,000, ու 10 ուզի մի քանի կոպեկ է ես եմ անա։ Օդից հետ ասեմ ձեզ։ Քանի չկաս։ Ոչ։ Ո՞նց Հա դու հրեշտակ ես, իչը, հրեշտակ, որենք դա, որենք դա, որենք դա, որենք դա, ես ետի մի բարաշտակում, չէ, որենք չէ, դե որտենցո ասենք մի $1,000 ունցա, ասենք ես մյուս ջալից մի $1,000 ունցել, բայց ես մյուս ջալը մի 50-55 տարի է։ Տեսա, մեզ մոտ էլ հակարծ պարտիտակ չունգրեմ ես և տոկոսի։ 50 տարվա տոկոսը հագի մանամ։ Ռաշիդ ջան, այդ փողը հենց հետո ես $1,000, 10 թալան հաշվում եմ, դնում եմ, ահա ես պահարանի մեջ, դու գալիս ես սիրում վեց, ու ես գալիս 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 մի գրամ խելք ունես դեմ ասում։ Լսի, տոկացիկոն ինչ եք հատուկ ծառայությունները չենի դեմ կարնում եք տեղը։ Հավոր գիտեն ոպր ով բրնում։ Ուստ է ով։ Նրանք ովքեր որ փոքր բանը շնորհի հարթ է դառել, նրա ձերից հաց է կերը, նրա բանը բրնել, բայց մարդու չլու կնաց։ Որ ինչ ասում, մարդու չլու ծախում, թե չէ տենց բաներ են ամ։ Ավերի վատ բաներ են ամ, այն պատիացու, հատաց բանոր հայտնվեց, ստրը հեջ։ Բանոր բանոր խոսի, հարավոր մարդիկ ունի, գնան ու թակրվեց։ Հրաշի, հասեց, դու ինձ
ասումիս են ինչ որ բանում պտի գա պատմի իրանց մասին, ես գնում եմ իրացիչուտ պատմում եմ դեղ չասավ, ոնց ուս մայն է ժողովքի մեջ իչ որ մեկը պետեղտելի, որ ինձ Վերիտոր ջան, նոնման պատմիչներ միտես ու չկար մեկ են Հայաստան, հիմա ուրեմ նրա, մի մասը Ամերիկա է, են մի մասը, արդեն մեզ է ուտը, իսկ են մյուս մասներ կոչի կաղոտում, դու միտես որ, կանի որ դու կողջում ես որ դրաս Ամերիկա, այնպես որ դու կյանքի պայծաղ ճանապարհը տանում ես դեպի դրախտ, այնպես որ հասել ես իջի։ Իդես, Ռաշիդ ջան, որ քեզ լսում եմ, չէ, իմ մոտ են այս տպավորությունը, որ ես էցի զուրել ծնվել եկել եմ ես աշատ, երբ որ աչկի ես ամենա բարրանի մարդում, չէ, ես ուզում եմ, որ դու համոզվես, որ դու արդեն ուրակվել ես, դու դրախտում ես, ես ուզում եմ, որ դու համոզվես, որ ես ընդամենը 35 տարեկան եմ այն մարդ, ախր ես էլ աշխարհում մի կբանում եմ անելուց էլ ո Ես ուզում եմ ամուսնանալ, ընտանիքը երեխեք ունենալ, հայտարակա, դրասում ու ամուսնով։ Նրա արժի է դի վարկյան հաճուկյան ալ բերադարոց է դժող կաշտան։ Արժի, Ռաշի ջան, արժի, դու, դու չես պատրեսնում, դե դեմ ինչ երջանքությունը։ Իդես, ամենից սկսվում է սիրում։ Եվ դիմացյանի կոշկեսում է սիմերատի, որ ես Ամերիկա ամբողջ կյանքը տապրել, որ ուզում ես ես ամտակ խոսի-խոսի դու է լսես, հետո քներ զգալով նրա բուրի ատնանած զգալով նրա շուրջը, իսկ հետո, որպես է ծիրո, իսկական, իրեր են ապոցուց, զանվում են ավկեր, երեխան են։ Իրես Ռաշի, շատ ատամացում են, ինչև երեխաչում են, ավ, երեխու պաղթունությունը չես հասկանա, սուտա, սուտա։ Ես Ռաշիդյան, ես շատ ուրախացել եմ, աչքերս փակել եմ ու պատկերացել եմ, որ ձեռքերիս մեջ եմ տխել, ես հենց ամուր, ամուր երեխուց գրկում եմ, սենց սեղմում եմ կրծքիս ու ասում եմ, տխես! Ռաշիդյան, ես մի քանի անգամ եմ աշխարհի քաղցությունը զգացել եմ, Մերիտը բեկում ես, որ գա է կյանքի երջանկությունը, որ ինչում ինչ եմ աչես ամուսնեց։ Ես ինչ, ես ինչ գիտեմ, որ մտացում էի գարված խանդրել, մտացում էի գուծե հնդրեմ ու գտնեմ են միալ կո անկրպիների երակին, որը տրի միալ կին կանքում հասկանում, ես կամ չէ, Բար դու չես պատկերասնի, թե ոնց են խապում, Ռաշիդ ջան ու բոլորն են համոզված են, որ դու իրանց հավատանում ես, այսինքն ինչ հիմար բաներ եմ խոսում, դու միրոպե առաջ ու աչքով տեսա, տեսա, այսինք շատերին ես են ճանաչում, մի քանիսի մասին են լսել են ընկերներից միջոցով, իրենց դնում են սրբերի տեղ, իրենք ամենամաքուր ռեակներն են, բայց 5 րոպե հետո, իրենց այլանդակություն են անում առավոտ, ամենը աննարդակ կնոջ մտքով էր չիրենց։ Իդես, Ռաշիդ, ես այնս տղա եմ, որ ես մարնավաճառի ծառայություններից չեմ ուտում։ Հա, չէ, հենակ մի անգամ, են էլ ոնց որ ասում են, ընկերս պատմիվ տրվեց։ Ռաշիդ ջան, այդ պատմեն չես արում։ Ես այդ մարնավաճառ կնոջ հետ ինձ զգում էի շատ ավելի ազատ քան ընկերներիցս, որը է մեկի, որոնց վրա միլիոններ են ծախսել, դու դիտես։ Ասա ինչ, ինչ, որովհետև այդ շան աղջիկը անկեղծ էր, նա այն էր ինչ որ կար, ու ես ինձ ոչ մի վարտան վիրավորված չես դարձել, բայց գիտես ես եթե վիրավորվում, ես որ փորձում են ինձ խաբել, չէ, ավելի ճիշտ ես որ փորձում են ինձ էշի տեղ դնել, հետյաթային գիշեր անցկացին, նույնիսկ բանաց պետություն են գրել, չես ավարդ։ Ու բանից պարսումա պոետ են ես։ Իա, հիմա ամեն երկրտը պոետ է, ես ուրից եմ պոտ։ Մի բան կարթալսին։ Ոտ ես, ին գրած, ոչ է Ռաշիդ ջան։ Չէ, չէ, չէ,
راشی جا باید دارم که ایروتی بانتی چی؟ بانتی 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 هستا؟ ها رب برای سومیس پلتسین آنگیره چه میشونی؟ دیس یسی درست نیره به دو گرانش دو اترسوک چیس اپره؟ ها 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 انا بابر اسمي انا راكيس هيدا اوكي منو تشونو شامبيونا يتكير بوكوا كيسكيشن دو تسوسيني راسبر بالبرنات عمرني اكو جيرسي كي مازير سراهي جيشرا ايني تيترني مي كيشير سير سينو امبريزا سيتي اش ميسي كوتشين سيدر Апа камбатин сыртун нор каратес дубаве. Мравеци е сме сбумо за карцес карацот. О, а на раки их сыртун. Ни те сера афкаца. Тес по пеция распачаруме сера твитами. Думия жан да на ватар ес порорват с пазами. Ум сельме с дукандум. Ха? Ова рачиня хавози. Те ту сера чес пачару. У те ганзе чесузи. Дуа сати. Тебе пиши кес карси. Не кезе бесиде. Ха! Иши не хвай да хапкан те попрасти ги бучале. Че бучале се херана, че зармара се твой. Чи вача рум на мармина вача румена. Овки! Иске со ти скезе парис. Дуес ге ла давет, ге бин сирта си йогу лецу. Еске то вне миште се. Кой се вас вец? Дуга наци. Им ге лечи се вае. Аз гени е да не дацар, сирта тогац им заве. Если все это презентанец, Батько Серика Пахен, чем мора на из гишеру хоскерят, да гишем, гуце не ор, ельку гедне, да хаджо вин сгетне, да ханди бэме на рэркин, овид хокин, чица. Навер бидеш, Posto? Je zavadeci. Posto? A kde se zavadečina tam je zavadeci mi mi bal, vole a mi čakám kapuny a na rak kadočte. Bez, bez absurd vordu ko orientičně. Vůči, nic kdo ten vrosí děl, kdo ne? Je. Vů. Jest, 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 Ha? Ваши чернуют по нацию? По нацию, где вам надо стеснять ничего, вы цело там? Я сын драмочный за... Ха, ба? А, ба? Ха? Да си, где сын чернуют? Да, да. А я сын чернуют? Да, да. Стеснять ничего. Уже без грамм, где вам да ноц, где сын вам дает ключа, которого ука. Да. Эла. Ха? Ара, ара, ничего. Я, ба, есть один дом? Bože, jít co mi nás? Důko moravské se, teď je ten molec, ty jsi testes, lát, skot, spadne, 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 А я пушку руку дитерну. Ах! Ах! Ах!
թազամերը։ Չէ, ես հազարդ այլումները։ Հազարդ արվա, բայց լավն էլ պահպանվել ես, ասեմ իմ հանը։ Ես հազարդ այլումները, բայց մի հին հատիրները։ Չէ, մի ամը դեմքը ծանոթը։ Հա։ Ես ամին ասար կարվան մերել եմ։ Մի ուպ պրասում ես մերին գին ուտ է մերին։ Այն մի գուխերի ապես համասում ես հազար կարվան մերել եմ, համասում ես մենք գին ուտ է մերել եմ։ Ես կանի կարվան։ Ես եմ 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 եմ